Համարական փոփոխությունների անհրաժեշտություն կա այնալու, որ մենք մեր զարգացման որոշակի հանգրվանի ենք ասել, երբ անհրաժեշտ է և կառավարման համակարգը փոխել և ընդհանրապես քաղաքական համակարգը փոխել և ավելի առաջադեմ համակարգ որդեգրել, իհարկե կարելի էր այս փոփոխությունը ավելի շուտ նախաձեռնել կամ ավելի ուշ, միշտ էլ այս քննարկումը կարող է տեղի ունենալ, ինչու հիմա. Հիմա այն պահն է, երբ չկան համապետական ընդգրկումներ, երբ որևէ այլ խոչընդոտ չկա այս փոփոխությունը նախաձեռնելու, և կարելի է հանգիստ, ուրեմն կշտադատված, քննարկելով գնալ սրան. Իհարկե կան նաև տարցիքներ, որ այս փոփոխությունները ժամանակավորեն են այն առումով, որ մենք դեռևս չենք հասել այն կայացվածության մակարդակին, քաղաքական համակարգին հասնել խորհրդանական հանրապետության, իսկ դա հիմնական փոփոխությունն է այս համադրական այս գործընթացի, բայց ես դրան համաձայն չեմ, որովհետև սա հավի ձվի պատմություն է, մենք պետք է անցնենք քաղաքական համակարգին, որ հնարավոր շուտ, որպեսզի քաղաքական համակարգը կայանա, որպեսզի կուսակցությունները կայանան, որպեսզի մենք լինենք ավելի ժողովրդավարական երկիր։ Այսօրվա համանրադրության այդ հանրաքվեն մեզ համար ոչ միայն ժամանակավոր է, այլ ուղղակի անիմաստ է։ Պարզ պատճառով, ուրեմն, որպես սոցիալական արդարության սկզբունքի տեր կուսակցություն, մենք երբևիցե չենք կարող համաձայնվել այն ձևակերպումների հետ, որոնք այսօր տեղի են գտել այս նախագծումը. Երբ պետությունը ամբողջովին իր վրայից ուղեկցում է մարդու սոցիալական, ուրեմն, նրա ամբողջ հոգսերը տանելու համապատասխան մակարդակից, որովհետև ես մինչև այսօր չեմ կարողանում հասկանալ, թե ինչ է նշանակում խթանել այս ինչը, այն ինչը, հա, և մարդու իրավունքները խթանել, ոչ թե ապահովել նրանց իրականացումը։ Ուրեմն պետությունը ուղղակի ձեռքերը լվանում է, ասում է, որ դուք ինչպես կարող եք, այնպես էլ լավեք։ Այսօրվա իրավիճակում, երբ որ սոցիալական անարդարությունը և հատկապես բևեռացումը երկրում ասել է ահավոր միջապի, բերել նրան, որպեսի մարդիկ վստահեն այսօրվա իշխանությունների առաջարկած հանրաքվեին, ուղղակի դա իսկապես շատ դժվար է պատկերացնել Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը դեմ է քննարկելու այս նախագծին։ Մենք սկզբունքորեն, գաղափարապես դեմ ենք այս նախագծին։ Եթե մենք ընդամենը հույսներս դրել ենք նրա վրա, որ վարչապետական հանրապետությունը կարող է այս ամենը անել, ոչ մի բան չի փոխվի, որովհետև կլանային համակարգի և օլիգարխիկ համակարգի հիմքերը հստակ են և որևէ մեկը փոփոխություն իրականացնելու ցանկություն չունի։ Այս ամենի, ուրեմն, պատկերի հիմա վրա ես կարծում եմ, որ սա իսկապես իմիտացիա է փոփոխությունների առումով և ընդամենը մի նպատակ ունի, որ վերջիվերջով Էլինորից գնանք մի ուշադրության շեղմանը, ժողովրդին ասենք, այ տեսեք, հույսերով ապրեք, լավ է լինելու։